Երկար Էդգար Գյանջումյանը դեռևս 10 տարի առաջ սկսեց պայքարել անդադար բուժումներ, արտերկիր եւ այլն։ Նա արյան քաղցկեղ ուներ։ Կոմպոզիտորը նշում էր, որ հատկապես կյանքի այդ փուլում իրեն օգնել է հավատն առաստված։ Իսկ այն գաղափարախոսություններն ու կարգախոսները, որոնցով ինքն է առաջնորդվել հիվանդության հաղթահարման ընթացքում, ամբողջացրել է հավատա եւ աղոթիր երգում։ Երգիչ Սամվել Գրիգորյանը եւս տարիներ առաջ ստիպված է եղել անցնելու այդ ամենի միջով։ Վիրահատությունն անցել է Գերմանիայում։ Հայաստանում հիվանդությունների ընկալումն այլ է։ Մարդիկ բավականաչափ տեղյակ չեն դրան։ Շատերը չգիտեն, որ հնարավոր է պայքարել չարորակ ուռուցքի դեմ։ Ախտորոշման անմիջապես հետևում է վախն ու սարսափը։ Սկզբում ես էլ էի ստրեսի մեջ, որովհետև ես էլ էի անտեղյակ, բայց կարողացա հավաքել ինձ ու պայքարել։ Երկու հերոսանգերության մեկնաբան Գայանե Փաթյանը դեռևս մի քանի տարի առաջ պայքարում էր ծանր հիվանդության դեմ։ Թե ինչ հիվանդություն է, նա այդպես էլ չասաց, սակայն անընդհատ կյանքը վերարժևորելու մասին մեկնաբանություններ էր գրում սոցիալական ցանցի իրեջում։ Վիրահատություններ, բուժում եւ այլն։ Այժմ Գայանեն ունի Կու հրաշք փոքրիկ վերադարձել է կրկին հերոստատեսություն։ Երկչույս Սյուզան Մարկարյանով եւս մինչեւ վերջը բացելով փակագծերը, այսպես է ասել իր հիվանդության մասին, այն համարելով չարաբաստիկ հիվանդություն։ Նշել է, որ շատ դժվար է ենթարկվում վերջնական բուժմանը, օրգանիզմը շարունակում է պայքարել։ Անակնկալ ձևով ինձ մոտ բավականին լուրջ հիվանդություն հայտնաբերվեց։ Երևի սիրուշոյի բնածներ, նա ստիպողաբար ինձ ուղարկեց ստուգման։ Դեռ որևէ բան չկար, անգամ նախանշաններ չկային, բայց հայտնաբերվեց չարաբաստիկ հիվանդություն։ Վիրահատությունից հետո հուսամ, որ ամեն ինչ անցյալում է, ասել է երգչուհին։ Բոլորովին վերջերս լրագրող Անի Քոչորը Facebook-յան իրաճում հուզիչ գրառում էր կատարել։ Ասում են, արյան քաղցկեղը լեյկոզա։ Դեռևս մահվճեր չէ։ Ես պատրաստ եմ կյանքի հերթական մարտահրավերին։ Ինձ բացակայքը դնեք։ Փաստորեն հիվանդությունն առավել շուտ հասավ ինձ, քան ես կհասնեի հայրենիք։ Ամենևին չէի բարձրաձայնի այս մասին, եթե արդեն իսկ հայտնած չլինեի հայրենիք վերադառնալուս մասին։ Ով կմտածեր, որ մինչև ես որդուս դպրոցի հարցերով եմ սպաղում եւ մեր վերադարձի իրականացմանն եմ լծվել։ Այդ չարաբասիկ հիվանդությունն էլ ինձ ծնկի բերելու գործին է լծվել։ Առաջ Աստված տեսնենք ով ում։ Սիրում եմ ձեզ։ Գրել են նա իր Facebook-յան էջում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։